Հայոցներ աշխարհից եւ արմյուզի տաղավարի Սերգեյ Սարգսյանը, Նարեկ Մարկարյանը եւ մի ամբողջ ժողովու քաղաքական երիտասարդի միակ հեռուստաշոու Arm Comedy. Բարև ձեզ, դուք դիտում եք Arm Comedy, բարության սփռմանը նվիրված հաղորդումը։ Իսկ քանի որ բարությունն ունի տարբեր պահերի տարբեր տեսք, պատրաստվեք հիմա անակնկալի գալ։ Այսօր փետրվարի 4-ն է, Անգոլայում զինված պայքարի տոնը։ Շնորհավորում ենք բոլոր զինված անգոլացի պայքարողներին, իսկ այսօր վանի մեջ դիտեք։ Պեշ քննարկումներ ազգային ժողովում, ինչ է լինելու շրջանառության հարկի մասին օրենքի ճակատագիրը։ ԱԺ-ի պատգամավորը պայթեցրեց համացանցը, զբոսաշրջության ուղեցույց Առաքել Մովսիսյանից։ Ինչ խնդիրների են բախվում սարսափելի հարուստ մարդիկ։ Բաց մի թողեք աննախադեպ անհեթեթ հյուրին, մեր տաղավարում, բացարձական իմաստ։ Քաղաքական երիտասարդի միակ հեռուստաշոու Arm Comedy. Լրահոսը ոտի վրա։ Ճապոնիայում սկսել են արտադրել սխտորի համով կոլա։ Ու այն արդեն մեծ պահանջարկ ունի։ Ինձ թվում է Հայաստանն էլ կա պոտենցիալ շուկա։ Մի շիշ այդ կոլայից գմփցնում ես ու ամբողջ օրը բոլորը մտածում են, որ այսօր դու խաշի ես եղել։ Այս տարի շատ դժվար էր գլոբալ տաքացումը հերքող մարդկանց համար։ Նրանք ստիպված հագնում են 3 սվիտեր ու այն տաք վերարկուներից, որ ոչ մեկ չնկատի, որ փետրվարի սկզբին +18 աստիճան տաքություն է։ Պարզ դարձավ անցած տարի Կոլորադոյում փոքրիկ ինքնաթիռի վթարի պատճառը։ Պարզվեց, որ օդաչուն վայրեջքի ժամանակ սելֆի էր անում։ Այսպես մեկ-մեկ կարդում ես լուրերը ու մտածում ես, ինչ լավ է, որ մեր երթուղայինի վարորդները դեռ չեն բացահայտել սելֆին։ Ֆրանսիայում մեծ ընկերություններից մեկը հայտնվեց սկանդալում, երբ աշխատանքի հրավերի հայտարարության մեջ գրել էին ցանկալիա հրեաներ չդիմեն։ Կազմակերպությունը անմիջապես իարկեն ներողություն խնդրեց եւ ասեց, որ իրեն երբեք ռասիստական բան չէին անի, վրի պա կարողակի դուրս եկել, դե բնական է, իրականում երևի ուզում են գրեին ոչ գնչուների համար։ Հունաստանի բոլոր բանկերը հրաժարվել են մուտք անել հույն գործարարի 500,000 եվրոն։ Ու ստիպված նա կանխիկ 500,000-ով փորձեց մեկնել Կիպրոս։ Դե, մերոնք մի բան չանեն, բայց սահմանին գումարը արգրավվեց։ Աշկիս Հունաստանը բացահայտել է ճգնաժամից դուրս գալու բանաձևը։ Շուտով կսկսեն մարդկանց գրպանի մանրներ տենց արգրավել։ Ռուսաստանում նոր օրենքով արգելվում է հայ հոյել կինոների մեջ։ Բա Բայց արվեստի որոշ գործիչներ Բոնդորչուկը Միխալկովը դիմել են խնդրելով գոնե թեթև քֆուրները թույլ տալ, ասենք այն Ինչ եղավ շրջանառության հարկի մասին օրենքի հետ, ուր են հասել օրենսդիրները, մտնելու է արդյոք օրենքը ուժի մեջ։ Հասկանում ենք, որ թեման կարող է մի փոքր ձանձրալի թվալ, տրամադրությունը բարձրացնելու համար ժամանակ առ ժամանակ կընդհատվենք ու կվայելենք հատվածներ այս տեսահոլովակից։ Այ հիմա կարող ենք սկսել։ Բագրատյանական սուր քննադատությամբ ելույթ եկավ Կրահեկով Հրանտ Բագրատյանը, դու չես թողում մարդիկ կռահեն։ Կներես։ Չկա ստվերի խնդրեմ Հայաստանում։ Հայաստանում չկա 1000 դրամի առետրանի, մեկը չի, մենք չկարողանանք իմանանք։ Այդպիսի խնդիր Հայաստանի հանրապետությունը չկա գույց ունենալ, չի կարող։ Ոնց չկա, ստվեր լիքը, լիքը ստվեր կա։ Չես ասա Բագրատյանը ընդդիմությունից չէր։ Լավ, հələ մի հատ ընդհանուր համատեքստը լսենք։ Զորեբեն հարցատալի, ասում եմ, ինչքան է ստվերը։ Ոսմա չգիտենք էլ, ուզում ենք իմանանք։ Էվոր չգիտեք ինչ գիտեք, հնան ինչքան է։ Գիտեք։ Հնան 10 միլիարդ 400 միլիոն դոլար։ Ճյուղերն էլ ոչ ճյուղ ինչքան է տալի, դեռ գիտենք։ Ոչ ճյուղը ինչքան հարկ է տալի, դեռ գիտենք։ Ոչ ճյուղը ինչքան հարկ պիտի տարես դրույքների, դա էլ գիտենք, դրանց տարբերությունը ստվերն է։ Ա, այդ առումով դե հա, տնտեսության բոլոր X-երը հենց մեր ստվերն են։ Այսինքն Բագրատյանը ուզում ասի, իրականում շատ հեշտ է ամեն ինչ կարգավորել, ուղղակի չեն ուզում։ Այդ Բագրատյանը չի ասում, այդ Սուրեն Բաղդասարյանն է ասում։ Ֆուտբոլի մեկնաբան։ Հա։ Ընկերներ, սա կոմբինացիա ֆուտբոլային պես չի, պենալը պետքա պենալը խփեք գնաք։ Կառավարություն։ Պարս պետք չի, մի կոմբինացիա մի մտածեք։ Միդլֆիլդեր պետք չէ կիսապաշտպան հենակետային։ Հասարակ լուծումը համար 100 անգամ հանդիպել ենք այս խնդրեմ։ Մեր կյանքում հանդիպել ենք։
Ոչ մի դարպասապը չկա, 7 մետր չի, 17 մետր, 11 մետր հեռավորությունը, 17 մետր վարորդան, ոնց խպես մեջ նա մտնում։ Այս առումով պարադոքսը նրանում է, որ իշխանություններն են համաձայն, որ ամեն ինչ շատ հեշտ է։ Ուղղակի տանտերը պետք է արվի, ասենք եթե ապրանք եք վաճառում, չեքը պետք է տպվի։ Պարոն Մարգարյան, ժիվոյ չեն, հոգեբանություն չունեն, սխում ես կնոպկեն, խփում ա, չես խփում, չի խփում։ Ես գիտեմ, որ ՀԴՄ-ն հետ կապված ակին խնդիր կա, բայց նորից եմ կրկնում, էլի, հատկապես դեմ։ Խնդիրը նրան է վերաբերում, ՀԴՄ-ը չեն խփում։ Այո, ժողովուրդը ՀԴՄ-ը չի սիրում, իսկ ինչ անենք, որ սիրի։ Այդ շատ բարդ հարց է, քանի մտածում ենք դրա շուրջ, փոքրիկ պոզիտիվ հոլովակ։ Նայ։ Լավ, ՀԴՄ-ը, հարկերը։ Ինչի չեն սիրում հարկերը ու հարկայինին։ Հարցենք ֆինանսների փոխնախարարին։ Իսկ դուք գիտեք որևէ երկիր, որը հարկային մարմինների հետ հաճույքով է աշխատում։ Չկա նման երկիր։ Հայտարարում եմ ձեզ, գտեք որևէ երկիր, որտեղ տնտեսվող սուբյեկտները հարկային մարմինների հետ աշխատում են հաճույքով կամ ցանկություն ունեն, որպեսզի հարկային մարմինները այցելություններ կատարեն եւ ստուգումներ կատարեն կամ շփումներ ունենան։ Իսկ ես տենց երկիր գիտեմ։ Կա երկիր, որտեղ տնտեսվարողները ձգտում են շփվել հարկային մարմինների հետ։ Այո, եւ այդ երկիրը Ռուսաստանն է, ու գաղտնիքը ընդհանրապես նրանում է, որ այսենց հաճելի հարկային տեսուչներ կան այդ երկրում։ Դե տենց ուրեմն ղրիմում էլ մարդիկ ձգտում են դատախազության հետ շփվել։ Ինչի՞։ Ի արդեն մոռացա իրանց դատախազին։ Как вам всем известно, в Украине произошёл антиконституционный переворот и вооружённый захват власти։ Ժամերով կլսեմ։ Ես էլ։ Բայց պետք է վերադառնանք Հրանտ Բագրատյանին ու Վարդան Այվազյանին։ Ասի լավելի մի փոքրել վայելենք Ղրիմի դատախազին, առավել եւս որ նայել մեր մշակույթն ավայելում։ Լուրջ, իրոք ինքդ համոզվի։ Այ հիմա նոր վերադառնանք շրջանառության հարկին։ Հա, ուր հասանք, ինչ ենք անելու ՓՄԶ-ների հետ։ Այն շրջանառությունը, որի մասին որ մենք խոսում ենք, որը որ աշատ ավելի աղմուկ է։ Ճիշտ ասած չեմ զգուշացնում, որովհետև աղմուկ այս անգամ բոլոր աղմկողները ժպտում են, չեմ հասկանում ինչի համար։ Էլի, պատասխանը ես գիտեմ, Աշկիսյան լուսնի վրա պատերազմ չվարելու մասին օրենքն են ստացել, դրա համար ժպտում են։ Բայց ախր մենք կարևոր գործեր ունենք, հարկը, շրջանառության հարկը, մի հատ բոլորս եկեք կենտրոնանանք, գործընկերներ։ Այո, ինչպես դիպեն խոշոր բիզնեսներին, որ մանրերին ապրանք տալուց հետո թուղթել տան, որ հետո այդ մանրը հարկայինում չքաշվի։ Խոշորի տեղը գիտենք, քանակը գիտենք, բերողին գիտենք։ Ինչ ենք ընկել այս փոքրի ջանը, ես հետ եմ ասում։ Խոշորի ցանկը բոլորս գիտենք այստեղ նստած ովքեր են, ինչ են ներկրում եւ ով ինչ արտոնություններով են ներկրում։ Կամքը պետք է այստեղ դրսեւորել։ Գնալ, կանգնել այդ ցանկը հանել եւ չընկնել այդ խեղճ ու կրակ ժողովրդի ջանը։ Այ շատ ճիշտ հարցադրում Հեղինե Բիշարյանի կողմից, բայց այդտեղ Վարդան Այվազյանը կիրառում է падգամավորական այկիդոյի ամենահին ու գրեթե մոռացված հնարքը։ Այս հնարքի մոլորակի վրա դիրապետում է միայն երկու վարպետ։ Տիկին Բիշարյան, ես գիտեմ, որ դուք գիտեք, պարզապես չեք հայտնում, որտեղ գործնվելու խնդիր կա այդտեղ։ Հիմա գործնալու Լավ, պարոն Այվազյան, ես արդեն ուժի անհամաչափ կիրառում եմ։ Բոլոր սահմանները ոնց որ անցնում ենք, նույնիսկ ծանր նստված կամ անում տեսակ։ Չէ, ծանր նստված մեզ պետք չի, գնաց։ Գնաց։ Եվ կրկին փորձում ենք գլուխ հանել շրջանառության հարկի նոր օրենքից։ Չեն առաջարկում, որ ՀԴՄ սարքերը միանգամից տեղեկություն ուղարկեն հարկային ու տենց փաստաթղթերի շրջանառությունը ահագին կպակասեր։ Հա, ընդհանրապես բոլոր երկրները արդեն տեսակի հարկերից ոնց որ հրաժարվում են։ Գույցուն ունի ժամանակակից տնտեսագիտ, գույցուն ունի համակարգիչ, հասկանում եք։ Գույցուն ունի Apple։ Շուտ ուր գալու ենք Apple-ի թազա մոդելը, iPhone 6-ը, 7-ը, 8-ը շուտ ուր Երևան հետ է գալու։ Եթավ։ Հիմա նույնը սա է, Ես չեք ձեզ այս բաներ մոգոնում։ Այնինչ որ դուք առաջարկում եք, խնդիրը նա չէ, որ դուք առաջարկում եք հետաձգել, այո, հասկացաք, 6 ամսով հետաձգենք։ Բայց ես ուզում եմ հասկանալ, որ դուք ընկալում եք պրոգրեսի իմաստը։ Պրոգրեսի իմաստը մեր մոտ լավ ընկալում են։ Ուղղակի միշտ մի քիչ հատվածաբար է այդ պրոգրեսը ընկալվում։
Օրինակ շատ ժամանակակից, շատ թանկ կենսաչափական անձնագրեր ունենք, հա հիմա։ Մեջը մի հատ իր մատնահետքերով տեղ կա, որ պահպանում է էլեկտրոնային նկար, երևի նույնիսկ Արյան ու Մեզի անալիզների տվյալներն է պահպանում, բայց գրանցման հասցեն այդ անձնագրերում չկա, պետք է գնաս հաշվառման տեղեկանք վերցնես, լիքը քսերոքս անես ու այդ սուպեր ժամանակակից անձնագրի մեջ ծալես դնես ու ամենտեղ հետդ մանտաս։ Այն նոր օրենքը կիրառելուց եկեք ամեն ինչ հաշվի առնենք, նոր սկսենք կիրառել։ Առավել եւս, որ ոնց հասկացա, էլի հետաձգվեց ու դες մի 4-5 տարի կարելի է հա հետաձգել։ Այսօր ունենք հիանալի տասնյակ, 10 պրոբլեմ, որ ունեն միայն սարսափելի հարուստ մարդիկ։ 10-րդ. Փորի մեջ երբեք չկա տեղ ուտելու այն ամենը, ինչ թույլ է տալիս գրպանդ։ 9-րդ. Հաճախ բանկոմատից չես կարող փող անել, որովհետև բանկոմատում այդքան փող չկա։ 8-րդ. Հսկայական ստրեսը որոշել որտեղ հանգստանալ՝ 5 գաստրանի հյուրանոցում Փարիզում, թե քո 5 գաստրանի հյուրանոցում Փարիզում։ 7-րդ. Աշխարհի գավաթի ֆինալին այնքան մոտ ես նստած, որ ֆուտբոլիստների քֆուրները լսվում են։ 6-րդ. Չես կարողանում կողմնորոշվել, որ կուսակցությունը առնես, որ մյուսները չնեղանան։ 5-րդ. Շատ հարուստները կարող են չհավանել Bentley-ները, բայց ստիպված գոնե մի հատ պետքա ունենան։ 4-րդ. Երբեք չգիտես, որ բանկում պահես քո փողերը, վերջը ստիպված ինքդ ես բանկ բացում, որ վստահ զգաս։ Սարսափելի հարուստները 1-1 Rolex-ը գցում են լճի մեջ, ու ստիպված պետքա գնան ու գնեն նոր լիճ։ 2-րդը. Անընդհատ փոխում են հեռախոսի համարը, բայց մեկը ինչ որ ձև իրենց կարողանում է զանգել Katy Perry-ին ու պարտքով փող ուզել։ Եվ առաջին տեղ, նրանց տան մեջ կան սենյակներ, որտեղ միչև հիմա իրանք էլ չեն եղել։ Քաղաքական երկիզանքի միակ հեռուստաշոու Farm Comedy. Իսկ մենք նամակ ունենք փոքր ու միջին Խաչիկից, ինձ թվաց ասելուց բիզնեսից։ Հա, ինձ էլ թվաց, բայց չէ, մեր Խաչիսլավնա։ Նա գրում է, սիրելի տղաներ, խնդրում եմ անդրադառնալ Բերձորի դեպքերին։ Խաչի ջան, ագին ցավոտ ու հումորին դժվար տրվող դեպքեր են պարզապես։ Հա, իրոք ինչ ասենք, էլ ասենք, որ ցեղասպանության շրջանակներում հեղափոխական կոչերով ավտոյերթը կասեցվել է ոչ հյուրընկալ ֆիզիկական եղանակով, շատ ոչ երգիծական դեպքեր են ու դրա համար Խաչի ջան, դժվար կլինի ժպտալ այս թեմայով։ Դե կամ էլ դժվար կլներ, եթե այդ դեպքերի մասին իր փիլիսոփայական հայեցակարգը չներկայացներ գրող հրապարակախոս ԱԺ-ի պատգամավոր Արաքել Մովսիսյանը։ Ուրեմն ես ձեզ առաջինը ասեմ, Արցախ մեկնելու համար առաջի 5 տարբերակը։ Այստեղ մի պահ կանգնեցնենք ու փոքրիկ հայտարարություն անենք։ Ուրեմն Arm Comedy-ն հայտնում է, որ սույն տեքստը չի գրել Arm Comedy-ն։ Այ հիմա շարունակենք։ Տեսնենք Արցախ մեկնելու ինչ տարբերակներ է առաջարկում օրինաստեղծը։ Մեկնում ենք սամանները պաշտպանելու համար։ Մեր հայ զինվորներին, որպեսի օգտակար լինենք։ Այդ գրանցում ես, չէ՞։ Հա, հա, հա։ Իսկ թեման այնքան կարևոր է, որ նույնիսկ հեռախոսա զանգերին չենք պատասխանում, տեսակ։ Ի դեպ, այս ուղեցույցը պարոն Արաքելյանը արդեն ուղարկել է նաև National Geographic։ Երկրորդ տարբերակը, Արցախ մեկնողը պետք է գնա հանգստանալու։ Լավագույն գոտիներից մեկը Արցախ աշխարհն է։ Լավագույն գոտիներից, հա։ Հա, եթե իհարկե հեղափոխական ավտոյերթով չեք գնում։ Հա, այդ դեպքում ցուրագին դժվար հանգիստ աստա։ Շատ դժվար։ Երրորդ տարբերակը ներդրումային կարգավիճակով ովքեր ուզում են ներդնել Արցախը դրա համար։ Պետք է գնալ ներդրում անել եւ օգտակար լինել։ Ուրա՞ դες բարձր նայում։ Ես իմ երևի լրագրողը լավ բոյով է։ Լավ, մենք շարունակենք։ 4-րդ տարբերակը հաղթանակների Մայսինյան եւ մնացած մյուս տարբերակների լավ միջոցառումների համար միայն կարող եք այնտեղ մասնակցություն ունենալ։ Բայց ես զատիկին ուզում եի գնա։ Ոչ մի զատիկ, կհամբերես մինչև մայիսի 9-ը։ Դու գրի, գրի մի շեղվի, դու էսա գրանցի։ Պարոն Մովսեսյան, իսկ էլ ինչ լավ ջիգարով բաներ կարելի անել Արցախում։ 5-րդ տարբերակը ուտել խմելու համար կարելի է գնալ Արցախ աշխարհ։ Այ ուրիշ, շատ լավ։ Իսկ 6-րդ տարբերակ կա։ 6-րդ տարբերակը չեմ ընդունում, մի քիչ մեկը իր շքախմբերով գնա Արցախ աշխարհում, ես թեժ վիճակում դիվերսիոն գործողությունների ընթացքում փորձի հեղաշրջում անել։
Այդ 6-րդ տարբերակը ջնջի մոտից է դա։ Հեղաշրջում մինուս։ Այսքանը Հայաստանի եւ Արցախի զբոսաշրջության զարգացման հարցերով հատուկ ներկայացուցիչի կողմից վերջ։ Գեղեցիկ նոտա է, էլի էս ամեն ինչ ավարտենք մի հատ կրթական ու գիտական տուշերից։ Իսկ այսօր Արմքոմեդիի հետաքրքիր անձնավորություններ ռուբրիկայի հյուրն է Հայաստանի ամենաձանձրալի մարդը Պողոս Վլասյանը։ Բարև ձեզ, Պողոս։ Բարև ձեզ։ Դե մի քիչ պատմեք ձեր մասին, ոնց սպարզվեց, որ դուք ձանձրալի եք, կամ ուրիշ տեղ սկսեմ, ոչ մի հետաքրքրություն չունեք, հա, ոչ մի։ Չէ, չեմ հետաքրքրվում։ Քիմ Կարդաշյան։ Չէ, լսել եմ, բայց երբեք չեք փակվում Քիմ Կարդաշյանի ժուրնալներով սենյակում, նո։ Չգիտեմ, եթե հիմա այս սենյակում չկա այդ ժուրնալ։ Երաշտություն, գուցե ինչ-որ երաշտություն։ Երաշտություն, Արկադի ու Կուպնիկ, շատ այդպես։ Վլադ Ստաշենսկի։ Միապաղ եմ վերաբերվում, չէ։ Չէ, լուրջ, սա ով է սրան գտել, մի հատ կասեք ինձ։ Այդպես բարձր որ խոսում եք, ներողնում եմ։ Չէ, ձեր հետ կապ չունի։ Լավ, մի փոքր ձեր մասին, հա, ուրեմն բացահայտեցինք, որ դուք այ օրինակ հաց ուտում եք։ Հա։ Որն է ամենատենց էքստրավագանտ, հա, բանը, որ կերել եք, ինչ եք սիրում ուտել, թթու, կծու, խաշ։ Հա։ Խաշ։ Խաշ։ Կերել եմ խաշ։ Բայց առանց սխտորի, հա, երևի։ Սխտորով, թե առանց։ Ուզում եք զանգեք, հարցեք, եթե վստահ չեք։ Կարա ով ասան գցել, կարա ինձ բացատրեք։ Կներեք, երի ձեր հետ կապ չունի։ Լավ, մի փոքր պատմեք։ Չզանգեմ, էլ։ Չէ, մի զանգեք, ոչ մեկին հետաքրքիր չէ։ Իսկ ինչպես ստացվեց, որ կարծես առաջին հայացքից մեղսունակ, նորմալ մարդը, այսքան ոնց որ դատարկ է, ոչնչություն է ներսից, ոնց դա ստացվեց։ Ասենք անհետաքրքիր մարդ չէք ուզում։ Դե ես եկել եմ։ Մհեր ջան, գոնե դու արել, Մհեր ջան, արի դու նստի ստեղ։ Ապեր, աշխարհի ամենաանհետաքրքիր մարդն է այսօր մեր հյուրը։ Հա։ Ոչ մի հետա, դու որտեվ այսօր ոնց որ կապվեցինք պատկան մարմինների հետ, ասցինք իրանք այսօր ինքնա։ Ինձ կներեք, ուղղակի դրսից եմ գազ մատ շնչան։ Ստեղ խոսա, դու բան չունես, միկրոֆոնի մեջ պիտի խոսաս։ Այ ինչ կպատմեք ձեր մասին, թե պատմեք։ Արա հարցրել եմ, ոչ մի չի պատմում։ Աննասին նման նստում ուղղակի։ Ոչնչություն է, հա, մի խոսքով։ Դատարկություն։ Լավ, մի փոքր եկեք խոսանք խաղերի մասին։ Այլ ի՞նչ խաղեր եք սիրում։ Խաղեր, ես չնասած հերախոսի մեջ։ Հերախոսի մեջ, հա, ի՞նչ խաղեր ունեք։ Խաղեր չեմ քաշել, այնտեղ իրա մենակ գործարանային ծրագրերն են։ Հերախոսի մեջ խաղեր չունի։ Հաշվի չունի, եղանակն ասում։ Պողոս Վլասյանը։ Ֆոտո կարամ անեմ։ Գիտեք, այ ձեր բայց հենց չեմ փորձել։ Ձեր արտաքին կապերի պատասխանատուն Անահիտը մեզ ասեց, որ իրոք դուք շատ անհետաքրքիր մարդ եք։ Բայց կարծես դուք նույնիսկ այդ նկարագիրը մի փոքր պատրեցիք եւ նոր խորքեր բացահայտեցիք։ Դա փորձեք խաղալ, հա, մի փոքր ձեր հետ կարանք խաղանք։ Իսկ կարող եք հետ գցել բարձը։ Բա որ կպնի, ասենք, ձեզնից մեկին, ես դեռ ոնց կզգամ։ Ինչ են անհետաքրքիր մարդուն եթեր տվել ինձ։ Ես կարամ գնամ տուն, ես պետքա ոնց էլ պարկեմ քնեմ արդեն ուշա։ Հա, հա, գնացեք, գնացեք։ Լավ, մեր հյուրը նկատի երևի գնաց։ Բոլորիս մեծ լավություն կանեք։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Հայաստանի ամենաձանձրալի ու անհետաքրքիր մարդը։ Լավ, մերսի։ Բան չեք այն շուտ քնում, որ դե պետք է շուտ քնեմ, որտեղ վաղը առավոտը դայվինգի եմ, հետո գնում եմ պարաշուտից, պետք է թռնեմ, հետո էլ իրիկունը սաֆարի են գնում, այնպես որ այդ սաֆ պետք է հասնեմ։ Մերսի։ Ան Այսօր ունենք մի վիդեո մնաց վրիպակի մասին։ Օ, սարսափելի է, ոնց կարելի է հաղորդման մեջ, հերուստա հաղորդման մեջ վրիպակ թույլ տալ։ Սովետի ժամանակ տենց հաղորդավարին, ասես վարքյանապես գործես կհանեին ու կուղարկեին Սիբիր։ Լսի, մեր վրա գործես բացում, հա։ Չէ, այս անգամ սխալա թույլ տվել մհերը, մհեր։ Հայ տարակություն, մհեր։ Ինչ ի՞նչ եք իզնայում։ Սխալ ես թույլ տվել։ Տովա էլ դնամ էտին սխալը, լցույց տվեք։ Բարձր ձեզ տղերք, Արմքոմեդիի թողարկումներից մեկի ժամանակ սխալ եմ գտել։ Արմքոմեդիի 250-րդ թողարկման ընթացքում, երբ մերը խոսում է Ծիրանի գնի մասին,
Նա ասում է, որ սկզբում, երբ Ծիրանի գին է հարցնում, բախվում է միայն եռանիշ թվերի, բայց եթե ուշադիր նայեք, թվերը 40-ish են, նենց որ մեգաբաժակը ստանամ։ Շնորհակալություն։ Հիմա մենք կդիտենք ռեպորտաժի հենց այդ հատված ու կտեսնենք, որ ես ճիշտ եմ ու ոչ մի կասկած էլ չի մնա։ Սկզբում ինձ չէր հաջողվում Էժան Ծիրան գտնել, եւ ես բախվում էի միայն եռանիշ թվերի կամ անորոշության։ Մհեր ջան, 1200-ը 40-ish թիվ է։ Ինչպես եւ 1400-ը։ Հա, լավ, մի անգամ էլ ես սխալվեցի, օքեյ։ Մի խոսքով շահեցիք ձեր մեգաբաժակը, համեցեք Միկոյան 1 կամ կապվեք մեզ հետ, նորից կասենք ուր գաք, բայց Միկոյան 1 եկեք, տարեք բաժակը։ Դե Arm Comedy-ն էսօր սենց։ Վերջում դիտենք օրվա վիդեո բոցը։ Ես խնդրում եմ տեղերից ռեպլիկները թողեք։ Պարոն Այվազյան, ես խնդրում եմ տեղերից ռեպլիկներին մի պատասխանեք։ Ոգևորվել ես, չգիտեմ ինչի՞ է, պարոն Բակրեդյան։ Has such teeth, dear, and it shows them a pearly white. Just a jackknife wears all of my kid, the baby, and he keeps them out of sight. Do you know where that shark bites? Տղերք, պարտքով բաժակ կտակ մի հատ։ Կտանք, Մհեր ջան, լավ էժանով կտանք, եռանիշ թվով։ Հա, ինչքան է։ 5000 դրամ, Մհեր ջան, քո համար։